Եթերում լորու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Լորու մարզում շարունակվում է ամառային զորակոչը, տարածաշրջանային զինկոմիսարիատները հսկայածավալ աշխատանքներ են կատարել այն բարձր մակարդակով անցկացնելու համար։ Լարված են աշխատել նաև կոմիսարիատներում աշխատող բժշկական հանձնաժողովները։ Հունիսի 19-ի Սպիտակի Սուրբ Հարություն եկեղեցու բակում հանդիսավոր արարողությունից հետո Հայոց ազգային բանակ ճանապարհվեց Սպիտակի տարածաշրջանի 18 նորակոչիկ։ Հանդիսությանը մասնակցել է նաև Լորու մարզպետը։ Երկու պար գրկախառնություններ ու արդյունքներ վանաձորցի զինակոչիկները մեկնում են զինծառայության։ Հավաքականում նրանց եկել էին ճանապարհելու ծնողները, հարազատներն ու ամենամոտ մարդիկ։ Բաժանման պահը դժվարին է, սակայն երկրի խաղաղության եւ անվտանգության համար հիմա արդեն նաեւ իրենք են պատասխանատու։ Բոլորն են մարդում են բարձ առավելություն, բարավերադարձ, բավական հաջողություն, իրանց ծնողներին հասնել։ Հարազատների ոգևորությունը ևս ուսադրող է։ Հուզված են մտահոգ, բայց եւ հպարտ, որ իրենց որդիները երկու տարի ծառայելու են Հայոց բանակում։ Նրանք փորձում են բարձր տրամադրությամբ ճանապարհել իրենց զինակոչիկներին։ Բարի ծառայություն, բոլորին լավ ծառայություն, թող վերադառնան իրանց ծնողներին, ոնց գնացել են թողնեցեք ապ։ Այսօր ճանապարհ մեմ Թորիս, ես շատ հպարտ եմ, ուրախ եմ, այսօր վադրությամբ աշխարհի ամենալավ ուրախ տատիկներն եմ, տատիկներից մեկն եմ։ Սպիտակի Սուրբ Հարություն եկեղեցու բակում ևս ուրախ տրամադրություն է։ Այստեղ էլ հանդիսավոր արարողությամբ սպիտակցիները բանակ են ճանապարհում Սպիտակի տարածաշրջանի 18 նորակոչիկի։ Հարազատներից բացի նրան ճանապարհելու են եկել նաև մարզի պաշտոնյաները։ Լոռու մարզպետ Արթուր Նաբանդյանը, ով նաև լոռու մարզային զորակոչային հանձնաժողովի նախագահն է, զինակոչիկներին բարի ճանապարհ ու բարի ծառայություն մաղթեց։ Նա տղաներին նվիրեց առաջին անհրաժեշտության պարագաներ։ Յուրաքանչյուր դա կլինի ամառային թե ձմեռային զորակոչ, բոլորիս ընտանիքներում փորձում եք տոն դարձնել եւ այս միսի բարձր տրամադրությամբ մեր նորակոչիկներին ճանապարհենք բանակ։ Նորակոչիկներին բարի ծառայություն մաղթեց նաեւ Սպիտակի տարածքային զինվորական կոմիսար Սուրեն Ղուկասյանը, իսկ օրվան տոնական տրամադրություն հաղորդեցին Սպիտակի մշակույթի տան սաները։ Ուսուսի տված արյուցի նման շենացնենք հողն ու պարքը հայության։ Համոզված եմ, որ խաղաղությունը պահողը, խաղաղությունը արմատավորողը հենց իրենք են, մեր զորակոչիկներն են, մեր հայոց բանակն է, մեծ հույսեր ունենք բանակի վերաթրած։ Քանի որ մեր բանակը հզոր բանակ է, քանի մեր բանակը օր-օրի հզորանում է, այսօր մեր բանակը նոր տեխնիկա ձեռք բերեմ, նոր զենք, նոր զինամթերքներ, ներ որ մեր բանակը այսօր զոր է, մեր բանակը այսօր կարող է պաշտպանել մեր հայ ժողովրդին, մեր հողը, մեր սահմանները։ Զորակոչիկներն ու նրանց հարազատները մոմեր վառեցին եկեղեցում, որից հետո ներկաներին բաժանվեց մտախ։ Միջոցառման վերջում եկեղեցու քահանայի օրհնությամբ հայոց բանակ զորակոչվող երիտասարդները ժպիտով ու հայ տղամարդուն բնորոշ հպարտությամբ մեկնեցին համալրելու զինվոր ընկերների շարքերը։ Ուրիշ մեր գնացող բոլոր զորակոչիկներ մաղթում են բարի ծառայություն ու բարի վերադարձ։ Մաղթեմ բոլոր զինվորները բարով գնան, բարով կան հասնեն իրենց ծնողներին։ Ես կցանկանամ, որ անամ երկինք լինի մեր հայոց աշխարհում, հայոց լեռներում խաղաղություն լինի, մեր տղաներին առողջություն, բարի ծառայություն, բարի վերադարձ, որ բոլորը բարով խերով ծառայեն, կան հասնեն իրենց ծնողներին։ Եվս 18 երիտասարդ էլ զինծառայության մեկնեցին Թումանյանի տարածաշրջանից։ Զինվորներին բանակ ճանապարհելու համար զինկոմիսարիատում էր նաև Ալավերդու քաղաքապետը։ Այստեղ էլ զորակոչիկներին բարձր տրամադրություն էին հաղորդում երաժիշտները։ Իմ կարծիքով նաև կարևոր է դպրոցներում ռազմադաստիարակչական աշխատանքները, հայրենասիրական աշխատանքները, դա երևում էր արդեն տղաների դեմքից, որ նրանք մեծ ոգևորությամբ էին գնում բանակ։ Մենք բժիշկներս նույնպես շատ ոգևորված ենք եւ ես որպես ավագ բժիշկ, որպես մայր եւ կին, իմ ջերմությունն եմ ուզում հաղորդել մեր զորակոչվողներին։ Մինչ կենտրոնական հավաքականն ունենալը Թումանյանի զինվորական կոմիսարիատում նրանք վերջին բուժզննումն են անցնում։ Այս ընթացքում բակում հավաքվում են զորակոչիկների ընկերներն ու հարազատները, վերջին բարեմաղթանքները հղելու ծառայությունից առաջ։ Այստեղ զինկոմիսարիատի բակում զորակոչիկները հրաժեշտ են տալիս հարազատներին, իսկ ծառայության մեկնելուց առաջ ուղևորվում նարեկավանք ստանալու Ալավերդու հոգևոր հովի օրհնությունը։ Արինե Մկրտումյան, Մերի Կոլոյան, Լիլիթ Յոլչան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։
Հունիսի 18-ին երկաթուղայինների նորյա դարբնոց Սանահինգարյանում հանդիսավորությամբ գործարկվեց մեխանիզացված ուղեմասը եւ շրջադարձային դեպոն։ Միջոցառմանը մասնակցում են Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, Հարավկովկասյան երկաթուղիների ընկերության գլխավոր տնօրենի տեղակալ Սերգեյ Վոլկոն, փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, այլ պաշտոնատար անձինք երկաթուղայիններ։ Ի դեպ, հեռուստակամրջի միջոցով արարողությանը Երևանից հետևում էին նաեւ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Արմեն Գևորգյանը, ռուսական երկաթուղիների ընկերության տնօրեն Վլադիմիր Յակունինը եւ ուրիշներ։ Հարավ-Կովկասյան երկաթուղու վերազինման ծրագրով մեծածավալ աշխատանքներ են իրականացվել Սանահին կայարանում։ Վերակառուցվել ու վերակազմավորվել է նախկին լոկոմոտիվային դեպոն։ Հարավ-Կովկասյան երկաթուղու կողմից վերանորոգման աշխատանքները Սանահինում սկսվեցին 2011 թվականի հոկտեմբերին։ Նման լայնածավալ աշխատանքներ Սանահինի դեպոյում վերջին անգամ կատարվել էին 1960-ական թվականներին։ Տոնական օրը երկաթուղայիններին նաև պարգևատրումներ էին սպասվում, ներկաները օնլայն կարգով տեղեկացան, որ ռուսական երկաթուղիների ընկերության նախագահ Յակունինի հրամանակ Պարգևատրման է արժանացել Սանահինի մեքենայացված գծային ուղեմասի պետ Կարեն Փարեմուզյանը և գծային ուղեմասի այլ աշխատակիցներ։ Սանահինում և Երևանում միաժամանակ տեղի ունեցող ելույթներին ու շնորհավորական խոսքերին Սանահինում հաջորդում է մեքենայացված գծային ուղեմասի շենքի հանդիսավոր բացումը։ Իրականացված աշխատանքները միտված են զարգացնելու երկրի տնտեսությունն ու կոնկրետ Սանահին կայարանի համար լուծում է աշխատատեղերի խնդիր։ Մարզի համար տոնական օր է, որովհետև ոչ միայն Սանահինի դեպոն այսպես վերագործարկվում է կամ վերանորոգվելուց հետո բացվում է, այլ Սանահինի դեպոն ունի պատմական նշանակություն, որը ունի 100 եւ ավելի տարվա պատմություն։ Այս առումով իհարկե մենք շատ ենք կարևորում եւ օրը մեզ համար, բոլորիս համար, հատկապես սանահինցիների, ալավերցիների համար օրը դարձել է այլ ավելի տոնական, իսկ մարզի տնտեսության զարգացման համար իհարկե սա մեծ նշանակություն ունի, միայն այն, որ այս պահի դրությամբ Սանահինում աշխատում են 200-ից ավել մարդիկ, դա խոսում է, որ մենք Սանահին թաղամասում գոնե աշխատատեղի լուրջ խնդիրներ չունենք, բացի այն ուղևորափոխադրումները եւ բեռնափոխադրումները, որ կատարվում են նաեւ Սանահինի ճանապարհով, խոսում են այն մասին, որ նրանք աճի տենդենսը կա եւ օր-օրի ուղևորափոխադրումները եւ բեռնափոխադրումների ծավալները մեծանում են։ Կոնցեսիոն կառավարման ողջ ընթացքում ռուսական երկաթուղիների կողմից Հայաստանում ներդրվել է շուրջ 90 միլիոն դրամ, իսկ միայն այս հանգույցում 1 միլիարդ 300 միլիոն դրամ։ Մեքենայացված ուղեմասի վերակառուցման համար ներդրվել է 450 միլիոն դրամ։ Вопрос реконструкции ПДМ Սանահինի մեքենայացված գծային ուղեմասի վերակառուցման ժամանակ լուծվեց տեխնիկական եւ սոցիալական հարց։ Աշխատանքների տեխնոլոգիաների փոփոխման հետ խնդիր էր դրված վերամասնագիտացնել կառույցը, ինչն էլ կատարվել է։ Լոկոմոտիվային դեպոյի տեղում վերաբացված գծային ուղեմասում կնորոգվեն երկաթուղու գծային նորոգման համար նախատեսված մեքենաներն ու սարքավորումները։ Այսօր այս դրությամբ աշխատում է 75 աշխատող կամեր ՊԴՄ-ում, իսկ միասին երկու աբարոտնի դեպոն, որը որ առանձնացել է ՊԴՄ-ին այս տեխնոլոգիայի, այնտեղ գումարային իրար հետ աշխատում են մոտ 136 հոգի։ Սանահինում գտնվող երկաթուղային հանգույցը Հայաստանում ամենահին երկաթուղային կառույցներից մեկն է։ Կառուցվել է Թիֆլիս-Ալեքսանդրավոլ երկաթուղային հատվածի շինարարության ժամանակ։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Հունիսի 16-ին Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի գլխավորությամբ մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանի վարչության մասնագետների մասնակցությամբ հանդիպում էր կազմակերպվել մարզի առողջապահական հիմնարկների տնօրենների հետ։ Հանդիպման նպատակը մարզի առողջապահության ոլորտին վերաբերող խնդիրների քննարկումն էր։ Արթուր Նալբանդյանը նախ եւ առաջ շնորհավորեց վերջերս անցկացված 10 մրցույթների արդյունքում ընտրված ու վերընտրված տնօրեններին, նշելով, որ գործընթացը շարունակվում է եւ այսուհետ եւս մրցույթները պետք է անցկացվեն պատշաճ մակարդակով։ Շնորհավորանքներից հետո Նալբանդյանը հիշեցրեց, որ առողջապահության նախարարը նորանշանակ է եւ աշխատանքային նոր մոտեցումներ են թելադրում նախարարությունից։ Պետք է առավել զգոն եւ հետեւողական աշխատանքներ տանել, ասում է մարզպետը։ Վերջինս կարեւորում է հատկապես առողջապահական հիմնարկներում հիվանդների հերթերն ու կուտակ ակումները բացառելու ոչ հաստատությունների սանիտարական վիճակը բարելավելու խնդիրները։ Իմացեք, որ աննկատ ոչ մի բան չի մնում։ Ձեր աշխատանքը խոշորացույցի տակ է բոլորի կողմից։ Մեր կողմից, հիվանդների կողմից։ Եթե չեն արդարացնում, դա չի շնորհվում, չեն արդարացնում։
վերահսկիչ պալատը մարզում ստուգումները իրականացրել, բացահայտվել են մի շարք խախտումներ կապված անաշխատունակության կեղծ փաստաթղթերի տրամադրման հետ, դրանով պետ բյուջեին մեծ չափերի վնասը հասցվել։ Անաշխատունակության կեղծ փաստաթղթերի տրամադրման դեպքում բուժհաստատությունների տնօրենները խիստ կպատժվեն, նշեց Արթուր Նալբանդյանը։ Անդրադարձ կատարվեց նաև հուլիսի 1-ից նախատեսվող նվազագույն աշխատավարձերի բարձրացման պայմանավորված պոլիկլինիկական հատվածում ծագող հնարավոր խնդիրներին։ Համաբուժարանների բուժամանկաբարձական կետերի տնօրենները մտահոգություն ունեին աշխատավարձերի վճարման խնդիրներով։ Առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը տեղեկացրեց, որ պոլիկլինիկական մասին դրվող գումարները հուլիսի 1-ից գրեթե կկրկնապատկվեն, ուստի աշխատավարձերի վճարման հետ կապված խնդիրներ չեն ծագի։ Մարզի ղեկավարը տնօրեններին առաջարկեց բուժհիմնարկներում ավելացնել վճարովի ծառայությունների թիվը ֆինանսական վիճակը բարելավելու նպատակով։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ Մարզպետ Արթուր Նալբանդյանն անցկացրեց քաղաքացիների հերթական ընդունելություն, որին մասնակցում էին Մարզպետարանի առողջապահության ու սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, Մարզպետի օգնականներ Արման Սարգսյանը և Տիգրան Էվինյանը։ Աշխատանքի տեղավորման, ֆինանսական աջակցության, բնակարանային առողջապահական կենցաղային հարցերով մարզի ղեկավարին ներդիմել 15 քաղաքացի։ Շարունակում ենք թողարկումը։ 2012 թվականի դեկտեմբերին Լոռու և Ֆրանսիայի Պրովանս-Ալպ-Կոտ-դ'Ազյուր ռեգիոնի միջև կնքվել է համագործակցության պայմանագիր. ֆրանկոֆոնիա, տուրիզմ, ագրոտուրիզմ, ոչխարաբուծություն, սրանք են համագործակցության ուղիները։ Կատարված աշխատանքներին դեղում ծանոթանալու և առաջիկայում իրականացվելիք աշխատանքների ծրագիրը քննարկելու նպատակով անցնող շաբաթ Լոռու մարզում էին խորհրդի միջազգային ու միջերկրական հարաբերությունների տնօրենության տնօրենի օգնական Պաուլին Մուլին և արտաքին կապերի պատասխանատու Լորա Կարլոն։ Արդեն կատարված աշխատանքներին տեղում ծանոթանալու և հետագա համագործակցության համար նոր ծրագրեր մշակելու նպատակով Լոռու մարզում էին ֆրանսիական կողմի ներկայացուցիչները։ Ակտիվ աշխատանքներն իրականացվում են բոլոր ուղղություններով։ Ֆրանսերեն լեզվի տարածման նպատակով ֆրանսիական գրև կազմակերպության հայաստանյան խմբի ներկայացուցիչները իրականացնում են մասնագետների վերապատրաստման դասընթացներ։ Ծրագիրը նախատեսում է նաև ոչխարաբուծության զարգացում։ Ոլորտի ուսումնասիրության նպատակով ռեգիոնալ տան հրավերով Ֆրանսիայի մեկնել Լոռու մարզ պետի խորհրդական Լևոն Ասլանյանի գլխավորած պատվիրակությունը, որի կազմում ընդգրկվել էին ոլորտի առաջատար մասնագետներ ու ֆերմերներ։ Լոռեցի մասնագետներն արդեն կիրառում են ձեռք բերված փորձը, նրանք իրենց տնտեսությունում առանձնացրել են 25-ական գառ։ Ֆրանսիայից ապրիլ ամսվա սկզբին Ֆրանսիայի մասնագետների կողմից առաջարկված երկու տնտեսություններում, մեկը Ստեփանավանում, մեկը Լուսաղբյուրում, առանձնացվել էր 25-25 գլուխ երկու ամսական գառներ, և սնուցումը, խնամքը կատարվել էր այն մեթոդներով, որոնք որ առաջարկվել էին մեր արտասահմանի գործընկերները, շատ լուրջ ֆերմերների հետ ենք մենք այնտեղ հանդիպել։ Ինչպես տեսնում եք, հիմա շատ հստակ ծրագիրը գնում է։ Փորձնական ծրագրի արդյունքները կերևա 1.5 ամսից, սակայն մինչ այդ հայ մասնագետներն արդեն նկատել են, ապագայում անհրաժեշտ կլինի ներկրել որոշակի քանակությամբ բարձր ցեղատեսակի գառներ։ Այս ընթացքում ես ներկայացրեցի մեր ֆրանսացի գործընկերներին Մարզպետի կողմից պատվիրված և Մարզպետի օգնությամբ իրականացված Լուսաղբյուրի գոյություն ունեցող անասնագոմի և նրա կողքին կկառուցվի նաև փակ ծածկով խոտի պահելու անգար, և այդ նախագծով մենք հիմա արդեն վաղվա, այսօր երեկոյան վաղվա ընթացքում կխոսենք ֆինանսավորման ինվեստիցիաների գտնելու և ձեռք բերելու հարցերը։ Հաջորդ օրը ֆրանսիացի հյուրերը հանդիպում են ունեցել Ալավերդի քաղաքում։ Ֆրանսիական կողմի համագործակցությամբ զբոսաշրջության զարգացման նպատակով ստեղծվեց Լոռի հիմնադրամը, որի շուրջ համախմբեցին Թումանյանի տարածաշրջանի 7 համայնք, որտեղ զբոսաշրջությունը կխթանի տնտեսության զարգացումը։ Հիմնադրամի միջոցներով Ալավերդի քաղաքում ստեղծվել է Թումանյան աշխարհ զբոսաշրջային գրասենյակը, որի գումարները գոյանում են համայնքի կողմից հատկացված միջոցներից։
Զբոսաշրջային գրասենյակն աշխատանքներն սկսել է դեռ փետրվարից, սակայն կոնկրետ հասցեում գրասենյակը կաշխատի շուտով, գույքով համալրվելուց հետո։ Սակայն մինչև հիմա էլ ծրագրի շրջանակում բավականին մեծ աշխատանք է կատարվել, վերապատրաստվել են թվով 9 զբոսավար։ Ծրագրի շրջանակում ստեղծվում է ինտերնետային կայք տեղեկատվական գրքույկներ, որպեսզի զբոսաշրջիկներն էլ տեղեկանան, որ Ալավերդում գործում է նման տուրիստական գրասենյակ։ Ըստ ոչ պաշտոնական տվյալների, օրական մինչև 300 զբոսաշրջիկ է արցելում Թումանյանի տարածաշրջան, մասնավորապես հաղպատ և սանահին։ Դրաշուրջ 70%-ը երևանյան տուրոպերատորների միջոցով են գալիս տարածաշրջան, իսկ ահա մնացած 30%-ը չգիտի ուր այցելի ու ինչ կարող է տեսնի։ Վերապատրաստված զբոսավարները կաշխատեն նաև ներքին զբոսաշրջիկների համար։ Արմեն Մկրտումյան, Մերի Կոլոյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետյանի ժամ։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի երեխաների հիմնահարցերով զբաղվող միջազգային այլ կազմակերպությունների և մեր երկրի իրավասում արմիների կողմից պարտուսից դուրս մնացած դեռահասների վերաբերյալ վերջին 1-2 տարում անցկացրած համատեղ ուսումնասիրությունը լուրջ անհանգստության տեղիք է տվել։ Խնդիրը առկա է հանրապետության գրեթե բոլոր մարզերում։ Այս հարցում թերևս ավելի շահագրգիռ մոտեցում ցուցաբերվեց Լոռու մարզպետանի և մարզի իրավասու այլ կազմակերպությունների կողմից, որոնք խնդրի կարգավորման վերաբերյալ ներկայացրին առավել հասցեական, ընդհուպ օրենսդրական և ենթաօրենսդրական դաշտում փոփոխություններ կատարելու առաջարկներ։ Լոռու մարզում պարտադիր ուսուցումից դուրս է մնացել 13 երեխա, սա բարձր ցուցանիշ է և միայն պաշտոնապես արձանագրվածներն են, իսկ ահա ոչ պաշտոնական տվյալներով պարտուսից դուրս մնացած երեխաների թիվը հատում է 100-ի սահմանը։ Անցած շաբաթ այս խնդիրը հատուկ մոտեցումներով մտավ Լոռու մարզպետարանի օրակարգ, տեղի ունեցավ 3 աշխատանքային խորհրդակցություն պատասխանատուների հետ, որոնցից 2-ն անցերկացնում Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մարզպետի հստակ հանձնարարականով պատասխանատուները առաջիկայում պետք է ամեն ինչ անեն նախ ուսուցումից դուրս մնացած երեխաներին բացահայտելու ուղղությամբ։ Երկրորդ քայլը, որը ևս պարտադիր է, այն է, որ պետք է հայտնաբերված երեխաներին ուղղորդել դեպի դպրոց։ Լոռու մարզպետը դպրոցների տնօրեններից պահանջում է հետևողական աշխատանք, պետք չէ վստահեցնել, որ ամեն ինչ կարգին է, պետք է աշխատել, լուծել առկա խնդիրները, ասում են Ալբանդյանը։ Ես շատ լավ հասկանում եմ, որ դպրոց տնօրենները շահագրգռված են, որպեսզի աշակերտ թվով շատ ֆինանսավորվեն։ Բայց դպրոցի տնօրենների առաքելությունը ոչ միայն աշակերտ թվով ֆինանսավորվելու մեջ է, այլ նաև յուրաքանչյուր աշակերտի համար պատասխանատվության կրելու մեջ է։ Հիմա ինչի՞ պետք է մենք այս ծրագրի շրջանակներում իմանայինք, որ այսքան երեխա դուրս է մնացել պարտադիր ուսուցումից, մինչև 200 ժամ, 100 ժամ, չգիտեմ 80 ժամ, բայց ինչի՞ չէիք ձեր համայնքի հանձնաժողովի հետ համատեղ աշխատում, բայց ինչի՞ չէիք մեր կրթության վարձանը տեղյակ պահում։ Հայաստանում ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգի ներդրմամբ մարզում կիրականացվի փորձնական ծրագիր, նախնական փուլով կընդգրկվեն Գուգարքի տարածաշրջանը և Վանաձորը, այս պատճառով նիստին մասնակցում են նաև Գուգարքի տարածաշրջանի համայնքների և Վանաձորի հանրակրթություն իրականացնող ուսումնական հաստատությունների, անչափահասների առողջական խնդիրներով զբաղվող առաջնային օղակի առողջապահական կազմակերպությունների, ոստիկանության անչափահասների բաժինների, սոցիալական ծառայության Վանաձորի տարածքային բաժնի և հասարակական կազմակերպություն ներկայացուցիչները, նրանց ևս պահանջն ու խնդրանքը նույնն է։ Պարտադիր ուսուցումից դուրս մնալը հենց ինքը այս ձևակերպումը ունի արդեն իսկ խնդիրներ, ով է համարվում պարտադիր ուսուցումից դուրս մնացած երեխա։ Այն երեխաները, որոնք դպրոց չեն հաճախում, ինչքան ժամանակ չեն դպրոց հաճախում, ոչ մեկը չի կարող այս հարցին պատասխանել։ Տեսեք, սահմանված է հետևյալ կարգը. եթե երեխան 200 ժամից ավել բացակայում է դպրոցում դասաժամերից, նա դուրս է մնում այդ տարվա, այսինքն ինքը այլևս պետք է էքստեր քննություններ հանձնի, սա էլ կարգ ունի բավականին բարդացված, և կան երեխաներ, որոնք ընդհանրապես դպրոց չեն հաճախում, բայց հաջորդ տարի մնում են նույն դասանում և մնում են դպրոցի ցուցակի մեջ։ Այ սրա մեջ է կայանում խնդիրը, որովհետև պարտադրությունից դուրս մնացած երեխա սահմանումը այսօր հստակ չի և մենք ուզում ենք հենց դա էլ հստակեցնենք։ Այս գործում պետք է ներգրավվեն նաև համայնքների ղեկավարները, հատկապես կարևոր է պետական կառույց դպրոց համագործակցությունը։ Աղքատության բարձր ցուցանիշներից ձերբազատվելու համար պետք է նախ և առաջ զարկ տան կրթությանն ու դրա որակի բարձրացմանը, քանի որ միայն կիրթ տեղեկացված սերունդը կարող է պայքարել աղքատության դեմ, ասում է մարզպետ Նալբանդյանը։ Եթե դուք չհամագործակցեցիք անչափահասների տեսուչի հետ, եթե դուք չհամագործակցեցիք մեր կրթության վարձան և երեխաների իրավունքների բաժնի հետ, մեր աշխատանքը չի ստացվելու։
Հանդիպումներից մեկի ժամանակ էլ որոշվեց հիվանդության համար տրամադրվող տեղեկանք հասկացությունը փոխարինել քաղված ամբուլատոր բժշկական քարտից տերմինով և վերջինիս տրամադրման համար խիստ հսկողություն սահմանել։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ նշվեց բուժաշխատողի օրը, որի արդիվ լորու մարդպետ ուղեր ցեղել մարզի բուժաշխատողներին։ Ջերմորեն շնորհավորելով ոլորտի ներկայացուցիչներին Արթուր Ալբանդյանը նկատում է, որ առողջապահական ոլորտում բարեփոխումներն ու ձեռքբերումներն ակնհայտ են, ինչն արտահայտվում է առողջապահական հիմնարկների վերանորոգմամբ ու վերազինմամբ, մարզի բուժաշխատողների որակավորման բարձրացմամբ, փորձառու մասնագետների կողքին երիտասարդ ու խոստումնալից բժշկական կադրերի առկայությամբ։ Դրանց արդյունքում էլ ավելի խորքային են դարձել բնակչության բուժզնման ու ապակինման գործը։ Պարտքի ու պատասխանատվության զգացմամբ աշխատող մասնագետների նվիրում նա նկատ չի մնում։ Նրանք ըստ արժանավույն գնահատվում են և հանրության և իշխանությունների կողմից։ Աննկատ չեն մնում նաև դեռևս լիովին արմատախիլ չարված առանձին երևույթներ ու դրանց հեղինակները, որոնց նկատմամբ առաջին հերթին անհաշտողական պիտի լինեք դուք, քանզի բացասական երևույթները հեղինակազրկում են ձեր համակարգ ըստ վերքցում ազնիվ աշխատողների ճանադիր ավանդի վրա։ Մենք միասնաբար պարտավոր ենք լորու առողջապահությունը դարձնել առողջ, անթերի և օրինակելի։ Ես հավատում եմ մեր միանպատակ միասնությանը։ Կրկին շնորհավորում եմ ձեր մասնագիտական տոնը, մաղթում քաջառողջություն և աշխատանքային հաջողություններ, ասվում է բուժաշխատողներին ուղված լորու մարզպետի ուղերձում։ Կարմիր գորգ չկա, փոխարենը ներս մտնող բուժաշխատողները կարմիր վարդեր են ստանում, ներսում արդեն տոնական ցերեկույթ է։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը օր առաջ շնորհավորեց բուժաշխատողներին մասնագիտական տոնի կապակցությամբ։ Այսօրը Հիպոկրատի նվիրյալներն ամփոփում են մասնագիտական ձեռքբերումներն ու նախանշում առաջիկա անելիքները, նաև շնորհավորում ու գործնական հաջողություններ մաղթում միմյանց։ Կարևոր է նաև ուշադրությունը ամեն օր մարդկային կյանքեր փրկողների համար, ուշադրություն, որի պակասը չկա ավանդույթ է։ Այսօր դարձյալ ձեր մասնագիտական տոնն է և օրն ավելի տոնական է դառնում այն իրողությամբ, որն անցած մեկ տարում մարզի առողջապահության ոլորտում աննախադեպ բարեփոխումներ արձանագրվեցին։ Մեծ կողմնակությամբ նշում եմ նաև, որ առողջապահության հիմնարկների շենքային պայմանների և տեխնիկական միջոցների բարելավման գործընթացը շարունակվում է։ Եվ մենք ձեզ հետ միասին առաջիկայում ևս բազմաթիվ առիթներ կունենանք ոլորտի նոր բարեփոխումների արդիվ միմյանց շնորհավորելու համար։ Լոռու մարզպետը բուժաշխատողներին շնորհավորելուց հետո պատվոգրեր հանձնեց տարվա ընթացքում առավել աչքի ընկածներին, ևս մեկ անգամ արժևորելով նրանց անձնվեր աշխատանքը։ Ուրախ եմ, որ մշտապես բուժաշխատողի օրը այսպես շուքով է նշվում, քանզի բուժաշխատողները արժան էին այս վերաբերմունքի։ Շնորհավորում եմ բոլոր գործընկերներին, մաղթում եմ հաջողություն, աշխատանքային, անձնական, երջանկություն, առողջություն, ամենայն բարիք։ Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկականի դահլիճում օրը տոնական էր, ապահովված էր նաև մշակութային մասը։ Բուժաշխատողները ուշադրության արժանացան նաև Վանաձորի քաղաքապետարանի կողմից ոլորտում բարեփոխումներն ու ձեռքբերումները ակնհայտ են, արձանագրում է Արթուր Ալբանդյանը, բայց միասնաբար պարտավոր ենք լորու առողջապահությունը դարձնել առավել առողջ, անթերի և օրինակելի։ Միանպատակ միասնությանը Արթուր Ալբանդյանը հավատում է, ոլորտը համալրվել է վերապատրաստված երիտասարդ կադրերով, սա ևս իր դրական ազդեցությունը կունենա, մնում է եղածը պահպանելով վաստակել բնակչության առավել արտահայտված վստահությունը և անել ավելին, ինչպես հիմնականում արվում է։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Եվ հաղորդման առաջին հատվածի ավարտին ևս մեկ լուր։ Անցնող շաբաթ Դիլիջան քաղաքում տեղի ունեցել Եվրամիության Արևելյան գործընկերության ծրագրի շրջանակում իրականացվող Հայաստան-Վրաստան տարածքային համագործակցության ծրագրի համատեղ կառավարման կոմիտեի առաջին նիստը, Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարի առաջին տեղակալ Վաչե Տերտերյանի և Վրաստանի տարածքային զարգացման և ենթակառուցվածքների նախարարի առաջին տեղակալ Թենգիզ Շենգելաշվիլիի համանախագահությամբ։ Եվրամիության կողմից ֆինանսավորվող Հայաստան-Վրաստան տարածքային համագործակցության ծրագրի հիմնական նպատակը սահմանի երկու կողմերում գտնվողների միջև միջսահմանային կապերի ամրապնդումն է։ Ծրագրի շահառու են Հայաստանի Լոռու, Շիրակի, Տավուշի մարզերը, Վրաստանի Քվեմոքարթլիի ու Սամցխե Ջավախեթի տարածաշրջանները։ Կոմիտեի նիստին մասնակցել է նաև Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։
Անցնող շաբաթ Մարզպետանի ժամի նկարանող խումբը եղել է Տաշիրի տարածաշրջանում կարկուտներ ու տևական անձրևներ, որոնք խանգարում և դեռ ավելին մեծ վնասներ են պատճառում Տաշիրի տարածաշրջանի բնակիչներին։ Համայնքային նորություններ հաղորդման մեր հաջորդ պաշտում։ Մայիսի 24-ին ուժեղ կարկուտի հետևանքով Տաշիրի տարածաշրջանի Մեծավան համայնքը մեծ վնասներ է կրել։ Առավել դժվար են գյուղի հարավային հատվածի տնտեսությունները։ Գյուղի այսպես կոչված անկեսուրների թաղամասը Մեծավանի ամենացածր հատվածն է, և այստեղ են հավաքվում գյուղի սելավաջրերը, որոնք էլ լցվում են նկուղներ ու առանձնատներ, քշում տանում տնամերձ այգիներում ցանված բանջարաբոստանային կուլտուրաները։ Արդեն իսկ հաշվարկվել և Լոռու մարզպետարանը ներկայացվել կարկուտի և սելավների հետևանքով տնտեսություններին պատճառված վնասի չափը։ Հասցված վնասն ընդհանուր առմամբ կազմել է շուրջ 40 միլիոն դրամ։ Վնասվել է կարտոֆիլի ու ցորենի ցանքը, ինչի դիմաց Լոռու մարզպետարանի կողմից գյուղացիներին արդեն իսկ աջակցություն է ցուցաբերվել։ Օգնություն են տվել մեզ 200 պարկ ազոտական պարարտանյութ, սելիտրա, և 800 լիտր դիզելային վառելանյութ, որպես ու հիմնական հատկացրել ենք այդ գյուղի ամենա որտեղ որ վնասը քանակը ավելի մեծ է եղել, արդեն բաժանել ենք իրանց։ Աշնանացան ցորենի ցանքատարածությունները դժվար թե հնարավոր լինի վերականգնել, ասում են մասնագետները, իսկ ահա կարտոֆիլի բերքը պարարտանյութի միջոցով հնարավոր է փրկել։ Կարտոֆիլի տերևները, որ ճարտվում են, ազոտական պարարտանյութը նպաստում է տերևային մասայի, վերգետնյա մասայի աճման, որ կարող է վերականգնվել և բերքի քիչ կորուստ կլինի։ Տաշիրի տարածաշրջանում տեղումներ ու նաև կարկուտներ հաճախ են լինում։ Տարածաշրջանում վերջին տարիներին 1-2 հակակարկտային կայաններ են տեղադրվել, որոնք սակայն չեն կարող ամբողջությամբ պաշտպանել բերքը, և արդյունավետությունը բարձր չէ, ասում է Տիգրան Խաչատրյանը։ Մեկ ամիս է արդեն Օֆելիա Սողոյանի տան նկուղից ջրի մակարդակը չի իջնում, բոմբերի միջոցով օրվա մեջ մի քանի ժամ ջուր է դատարկվում, ժամեր անց պատկերը կրկին նույնն է։ Դատարկում ենք, հետո նորից միջև դուրս են գալիս, լցվում են նորից։ Առանց ռեզնես ապոկներ չեն կարա մտնել։ Պատմում է, որ օրեր առաջ նույնիսկ առանձնատան բակ դուրս գալ չէր լինում։ Նկուղից դուրս եկող ջրին գումարվել էր նաև փողոցից բակ հասնող սելավաջուրը։ Թաղամասի բնակիչները դիմել են գյուղապետարան, որտեղից հատկացվել է տեխնիկա ու յուրաքանչյուր առանձնատան բակում հորեփորվել, որտեղ էլ հավաքվում են սելավաջրերը։ Տրակտորը այսի փորելա, այսինքն փոս, որը ջուրը մոտ 2 տոնից ավել ջուր են քանե հայատից։ Երկրաշարժից հետո կառուցված թաղամասը սխալ է նախագծվել և հաշվի չի առնվել հորդարատ անձրևների ու սելավների վտանգը, ինչի պատճառով նման իրավիճակների մեջ մարդիկ հայտնվում են պարբերաբար։ Մեքենան ճարտվել է կարգուտից, կրիշտ հեն այերևում սաղպեն են պեջը, ստետ վարու ծանքսել, սյո, սաղ ինչ կար, ավիրես տարավ, ոչ մի բան էլ չկա։ 3 ջուրը քաշել են պատվալից, այսօր նորից հելել են վեդրոյով, 20 վեդրո ջուր էլի հանել են, մեզ էլի եկավ, տակը լրիվ ջուրա։ Մարդիկ ասում են, որ ստիպված են լինում ամեն անգամ նոր օգել բնակարանները։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզի Ջրաշեն համայնքի բնակիչները հայտնվել են անելանելի վիճակում։ 40 րոպե տեղացած կարկուտը մեծ վնասներ է հասցրել։ Նախնական ստույգ հաշվարկներ չկան, սակայն գյուղապետ Վահան Ուրուսյանի խոսքով տուժել է բերքի շուրջ 60-70%-ը։ Շատ թե քիչ գյուղացին կարտոֆիլի բերք կստանա, սակայն գաղամն ամբողջությամբ վնասվել է, իսկ նոր ցանքս էլ իրականացնել արդեն ուշ է։ Մինչդեռ գյուղի բնակիչները գոյատևում են հենց կարտոֆիլի ու գաղամբի ցանքսերից ստացված եկամտով, դա նրանց եկամտի միակ աղբյուրն է։ Այժմ համայնքի բնակիչներն ակնկալում են, որ երկրի կառավարությունը կարձականքի իրենց խնդրին ու վնասը գոնե ինչ-որ չափով կփոխհատուցվի։ Տաշիրի տարածաշրջանի Միխայլովկա համայնքում նույնպես չդադարող անձրևները խանգարել են գյուղացիներին։ Խնդիրն այն է, որ տեղումների պատճառով գյուղացիներն ուշացրել են ցանքսը, սակայն հիմա էլ չեն կարողանում մշակման համապատասխան աշխատանքներ կատարել։ Տատյանա Ղարիբյանի տնամերձայգում մշակվում է կարտոֆիլ, կաղամ, բազուկ, լոբի ու նույնիսկ ազնվամորի։ Առատ անձրևների պատճառով մոլախոտերից բույսերն ազատելու գործով զբաղված է օրվա մեծ մասը, եթե իհարկե անձրևներ չեն լինում, իսկ ահադաշտում գյուղատնտեսական աշխատանքները դադարեցված են։ Ոչ կարողացենք դեղ տալ, որ քախանքի դիմաց լրիվ մնաց է, տենց չեն կարա, որ մի բան վերցնենք այս տարի, ոչ պարարտանյութ կարողացանք տալ, ոչ մի բան չկարողացանք։ Տևական անձրևների պատճառով գյուղի տնամերձ բանջարանոցներում կարտոֆիլի ցողունները հիվանդացել են ֆիտոֆտորայով։
Բույսի վերգետնյա մասը դժվար թե հնարավոր լինի վերականգնել, ասում է Տիկին Տատյանան։ Հողագործի դժվար կյանքը, ասում է, երիտասարդների համար անհրաապույրը, մանավանդ որ այս տարվա նման անհաջող գյուղատնտեսական տարիներ են լինում ու ամբողջ տարվա աշխատանքից արդյունք չի ստացվում։ Այս դժվարություններից խուսափելով գյուղի երիտասարդները հեռանում են հաստատվում քաղաքներում կամ մեկնում Ռուսաստան։ Ռուսաստան երեք երեխա ունի, մեր գտղա ու մի աղջիկ, աղջիկն էլ Ռուսաստանը, երկու տղեն էլ Են Իրանք է, վաբշե թողել գնացել են։ Ալվարդ Բաղդասարյանը նշում է, որ ամեն տարի սերմացու է ձեռք բերել, դաշտերն անմշակ չթողնելու համար ցանց կատարել, բայց բացառիկ տարիներ են լինում, որ Միխայելովկայում ստացվող բերքի քանակը գոհացնող է լինում, իսկ այս տարին առանձնացավ առատ տեղումներով ու կարկուտներով, ասում եմ։ Դեմեն տարի լեսելի ցավը տանեմ, կարկուտն անդրևն, հեղեղ ջուր, ճարտեր, անցնես են կողմի վրեն լացատ կալիս է, կարտոշկեն ցաներին կարգու ջարդի մնացերը մենակ տե չխնիր տնգաց։ Տնամերց հողամասերում շատ գյուղացիների կարտոֆիլի բերքը վնասվել է հեղեղների պատճառով, նոր կարտոֆիլ ցանելու համար էլ արդեն ուշ է, ասում են գյուղացիները։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Ի դեպ, Միխայելովկայում խնդիր է նաև խմելու ջրի անորակ լինելը, հատկապես երեխաների համար ծնողները ստիպված են լինում նախօրոք այն երացնել։ Գյուղի խմելու ջրի ներքին ցանցը մաշված է, առաջիկայում գյուղում սպասվում է խմելու ջրի ներքին ցանցի վերանորոգման ծրագրի իրականացում, ինչից հետո գյուղապետարանում հույս ունեն, որ ներքին ցանցը կսպասարկի հայջերմոխկոյուղի ընկերությունը, քանի որ համայնքը նույնիսկ ընթացիկ նորոգումների համար միջոցներ չունի։ Առաջնային է նաև գյուղում մանկապարտեզի բացակայության հարցը, շատ ընտանիքներ գյուղից տեղափոխվում են հենց մանկապարտեզի բացակայության պատճառով։ Դա ունեցել ենք մանկապարտեզ, սա յայր է, հետո ընթացքում որ փակվել է, հա, ու տենց արդեն չունենք, հետո ընդեղ դպրոցում ունենք, դպրոցի մի կորպուս կա, այդ պետք է ինչ-որ առանձնացնեին մանկապարտեզ, ամեն միջոցներ չկան։ Յուլաքարակ Ստեփանավան մայրուղու եզրերը գեղեցկացնում են դեռևս անցյալ տարի 50-ական թվականներին տնկված բարդիները, որոնք այս օրերին ետվում են, իսկ որոշ ծառերի դեպքում էլ հատվում են ընդհանրապես։ Աշխատանքները սկսվել են օրեր առաջ, ինչն առաջացրել է տեղացիների և մայրուղով երթևեկողների դժգոհությունը։ Մարդիկ կասկածներ ունեն, որ իրականացվող խորհետը մեկ նպատակ ունի՝ հնարավորինս շատ փայտանյութ ստանալ, ինչը ենթադրվում է, որ կօգտագործվի կահույքի արտադրությունում։ Նրանք նշում են, որ էտը հենց միայն այդ նպատակն է հետապնդում, իսկ էտ իրականացնող կազմակերպության աշխատակիցներն ասում են, որ այս կերպ փորձում են պաշտպանել վարորդներին և մեքենաներին, քանի որ ծառերը բավականին մեծ են և քամու անձրևի հետևանքով ձյան ծառայությունից պարբերաբար կոտրվում են ու վնասում երթևեկող մեքենաներին ու մարդկանց։ Ճանշինի աշխատակցի խոսքով այն ծառերը, որոնք թեքված չեն դեպի ճանապարհը և վտանգ չեն ներկայացնում, չեն հատվում, իսկ հատվելու դեպքում էլ պահպանվում են սահմանված չափորոշիչները։ Ծառերի ետումների արդյունքում ստացված փայտը տեղափոխվում է Ճանշինի պահեստ, որից հետո Ստեփանավանի քաղաքապետարանի որոշմամբ այն կհատկացվի անապահով ընտանիքներին որպես վառելափայտ։ Նույն կարգով վառելափայտ կհատկացվի նաև ամրակից համայնքի բնակիչներին, քանի որ ծառուղին հարևան է նաև այդ համայնքին։ Էկոլոգիան թույլ դա տվել անպայման, դա առանց թույլատրության ոնց կարող է կտրվել։ 7-8 մետր բարձրության վրա են կտրվել։ Օրինակ տես, ասենք այն մեկը 7-8 մետր է, այն երկրորդը մեզ չի խանգարել, մենք նա չենք կտրել, այն երկրորդն էլ էլի մեզ չի խանգարել, մենք չենք կտրել, որը որ խանգարում է դեպի փողոցը, ճանապարհն է, այդ ենք կտրում։ 2014 թվականի հունիսի 20-ին Լոռու մարզի Սպիտակ քաղաքում զբաղվածության պետական ծառայության գործակալության նախաձեռնությամբ պետական բյուջեի ֆինանսավորմամբ կազմակերպվեց աշխատանքի տոնավաճառ։ Տոնավաճառը հնարավորություն է տալիս աշխատանք փնտրողներին միաժամանակ հանդիպել մի քանի գործատուի, ցանոթանալ մարզի աշխատաշուկային առաջարկվող զբաղվածության նոր ծրագրերին և գտնել հարմար աշխատանք։ Գործատուներն էլ հնարավորություն են ստանում ընտրության կարգով համալրել իրենց թափուր աշխատատեղերը։ Մարդկանց մի մասն աշխատանք է փնտրում, մյուս մասն այն առաջարկում է։ Տոնավաճառին 176 առկա և 65 սպասվելիք թափուր աշխատատեղով մասնակցել է Հանրապետության շուրջ 30 գործատու, սակայն աշխատանք փնտրողները չգիտես ինչու տոնավաճառի գոնե առաջին կեսում դժգոհում էին, թե հարմար աշխատանք չկա։ Զբաղվածության պետական ծառայություն գործակալության պետ Արտակ Մանգասարյանն էլ հիմք ընդունելով, որ տոնավաճառ են եկել հարյուրավոր գործազուրկներ, համոզված է, որ շուրջ 200 թափուր աշխատատեղից որևէ հարմար բան կգտնվի, սակայն առաջարկում է նաև այլ ընտրանքային տարբերակ։ Հարմար բան չլինելու դեպքում էլ զբաղվածության պետական կարգավորման ծրագրերով կան ծրագրեր, որոնք հարմարեցվում են, հենց հարմարեցվում են աշխատատեղերը, մասնագիտական ուսուցում վերապատրաստումներ են անցկացնում, ստաժ չունեցողների համար պրակտիկայի ծրագիր են իրականացնում։ Ունենք նաև ագրոնոմ վաճառողի ուրեմն աշխատատեղ,
Ուրեմն ապահովում ենք բարձր աշխատավարձով, եթե այլ տեղից կլինի, նաև մի ճանապարհային վարձնենք ապահովում։ Սպիտակի քաղաքապետ Գագիկ Սահակյանի տեղեկացմամբ Սպիտակում կառուցվում է խոշոր թռչնաբուծական ֆիրմա, որի գործարկման դեպքում 200 գործազուրկ կապահովի աշխատատեղով։ Փրկեցեք երեխաներին կազմակերպության և քաղաքապետանի մշակած ծրագրի համաձայն արդեն մեկ շաբաթից կսկսվի ջերմոցային տնտեսության աշխատանքները, կբացվի ևս 17 աշխատատեղ։ Փորձում ենք որոշ լիշինական աշխատանքներ կատարել, օրինակ արդեն մեկնարկել է շինարարություն ամբշամարտի դահլիճի, որտեղ ժամանակավոր ոնը աշխատատեղեր կստեղծեն շինարարության մեջ զբաղվածության քանակը մարդկանց կավելանան։ Եվ բնակելի շենքի շինարարություն ենք ուզում սկսել, դրանով էլ նաև մեղմել մեր այս գործազրկության մակարդակը։ Գործազրկների թվականակի մեջ 2% հաշմանդամություն ունեցող անձինք են, նրանց զբաղվածության խնդիրը լուծելու համար արդեն 3 տարի իրականացվում է հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքի իրավունքի իրացման ծրագիր, այն ուղղված է հաշմանդամների կենսամակարդակի բարձրացմանը։ Զբաղվածության միջոցով ծրագիր շրջանակներում Լոռիում և Գեղարքունիքում ավելի քան 80 հաշմանդամ անցել է աշխատանքի, այս տոնավաճառում էլ աշխատանք փնտրող հաշմանդամներ կան։ Ձերբերկությունը պետք է արդեն քայլ անել, որպեսզի աշխատող շուկայում նույնպես գտնվեն հաշմանդամություն ունեցող մարդիկ, իսկ ընդհանուր առմամբ Հայաստանում այս առումով մեծ դիսբալանս կա, այն առումով, որ հաշմանդամություն ունեցող անձանց և չունեցողների շրջանում վիճակագրությունը խիստ անհամաչափ է և խիստ մտահոգության առարկա է։ Մենք եւի միշտ մասնակցում ենք նմանատիպ միջոցառումներին եւ ասեմ, որ շատ արդյունավետ է եւ կազմակերպության համար նոր աշխատողներ են ձեռք բերում կամավորներ։ Արմինե Մկրտմյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետանի ժամ։ Եվ վերջում մեկ լուր ևս 2014 թվականի օգոստոսի 18-ից 24-ը Ծաղկազոր քաղաքում կանցկացվի բազե 2014 համահայկական երիտասարդական հավաքը։ Լոռու մարզի ջոկատի կազմում մրցութային կարգով կընդգրկվեն 18-ից 30 տարեկան այն երիտասարդները, ովքեր կարող են մասնակցել բազե 2014-ում անցկացվող հետևյալ անվանակարգերի մրցավայքարին՝ մինիֆուտբոլ, վոլեյբոլ, սեղանի թենիս, շախմատ, սպորտլանդիա, ազգային խաղեր, պարանի ձգում, ձեռքի ուժ, լող, հրաձգություն, բազե երկ, բազե պար, բազե նորաձևություն, բազե նկարիչ, բազե բանալի, բրեին ռինգ։ Ջոկատի կազմում պետք է լինի 9 հոգի ներառյալ ղեկավարը, առավելություն կտրվի այն հայտատուներին, որոնք հանդես կգան մի քանի անվանակարգերում։ Նախնական մրցույթների օրվա, տեղի և ժամի մասին կհայտնվի լրացուցիչ։ Հայտերը մինչև 2014 թվականի հուլիսի 5-ը անհրաժեշտ է ներկայացնել Լոռու մարզպետանի աշխատակազմի մշակույթի և սպորտի բաժի 3-րդ հարկ 318 սենյակ։ Այս մասին տեղեկացնում է Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժինը։ Սա մեր վերջին տեղեկատվություններից, ցտեսություն և ամենավարի ձեզ։